աղջիկները սկսում են նոր վլոգը, ես ու Էրիկը եկել ենք տանոթ իր համար կինդեր առնելու։ Այ նոր տարվա կոնֆետներ են բերել աղջիկները, ջան։ Նայ կարզինկաներ կա, հարմար է պրիպրավաների համար, տեսեք։ Աղերի, խոհանոցում։ Ինչը բալես։ Ինչը։ Ես բալես, սա շոկոլադ է, այսի կեքսերի համար է, ակցիաները։ Եկել ենք Երիկին կինդեր վերցնենք։ Գնացինք։ Ինչը բալես։ Նադեշից։ Երեխեք ջան, մազերը սահավոր թափում է։ Ինձ հետևորդից գրել էր Աննա ջան, հնգական խմար։ Հիմա բրցրանամ վերև, տեսնեմ կա մագնիտկոսմետիկան թե ոչ։ Հնկական խնա։ Ասպա երկու անգամ լվանում ես, ամիսը մեկ անգամ կարծեմ անցնում է։ Բայց չգիտեմ։ Ինձ ես կիկրեմ է։ Ջան։ Ահա, գնացինք։ Էրիկի կինդեր վերցրեցինք, բարձրանում ենք մագնիտ կոսմետիկա։ Լատեսեք ինչ ունի։ Խանութում գրեթե 3 անգամ ասավ «Спасибо, мама, мама» այդ աշխատողներին նայում են, Երիկին նայում են, ինձ ծիծաղում են, զարմանում են։ Որ երեխեն մամային ասում է «Спасибо»։ Հա ջան, արի։ Փակի, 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 գլուխդ փակի, չծա։ Գնանք տեսնենք հնկական խնակը, թե ոչ։ Կամ էլ ես իմ մեթոդներն եմ գործի դնելու։ Խնաներ երեխեք ստեղը, բայց չգիտեմ ինձ դիսկի է թե ոչ։ Ես թվում ես մի անգամ այդ խնան դրել եմ, երեխեքու հիասթափվել եմ այդ խնայից, ու չգիտեմ ինչի։ Իմ դուրս ընդհանրապես չի եկել այդ խնան։ Հայաստանից ժամանակ դեռ ամուսնացած չի։ Шоколад, темный каштан, горячий шоколад, шоколад, каштан. Երեխեք ջան, անչափ շնորհակալ եմ ձեզ։ Ջան, որ այդքան ուշադիր եք։ Հետևորդից ինձ կարծեմ Նազիկ ծեր գրել, Աննա ջան։ Ինձ թվում է մեծ կին է, Նազիկ ծեջի ասեմ, կամ ասեք, մեծեք թե փոքրեք, որ իմանամ ոնց դիմեմ, հա ձեզ։ Ուշադիր տեսել էր տեսահոլովակս և որտեղ ասում է, որ մազերս ահավոր թափում է, գրել էր Աննա ջան, հնկական խնար, երկու անգամ խնադի մազեր և ընդհանրապես մազեր չի թափի։ Հիմա եկա խանութ մագնիտ կոսմետիկա և իմ բախտից նոր էին ստացել հնկական խնա։ Երբ մեկ տուփ վերցրեցի, հիմա կփորձեմ, տեսնեմ կոգնի մազերին թե ոչ։ Հիմա քանի դեռ հարսանը քնած է, գնամ մազերս խնադնեմ, բնականաբար ձեզ հետ։ Եթե ձեր մազերն են թափվում, հնկական խնա եք ձեռք բերում և դնում։ Սպասեք, ես դնեմ, տեսնեմ, եթե ինձ օգնեց, դուք էլ կարող եք փորձել։ Երիկ ջան, հոգնար։ Հա։ Հա։ Մաքրուց ինչ երեխեքս հիվանդ են։ Խնդրեմ երեխեք ջան, Երիկ կինդերը։ Ես մի փոքրը 81։ Հա, 81 հոգեր։ Խնամ 90-99։ Նայք։ Նատուրալնի։ Ուկրիպլինի վոլս։ Մեզ ծիվետը առանց գույնը, հա։ Հիմա տեսնենք ինչպես են պատրաստում։ Եվ հաց, տոք, տոք։ Մեր մոտի հաց վաճառողուհին, անենց լավ աղջիկը, հայա, որ մտնում եք խանութ, չեք ուզում դուրս գաք։ Երիկ ջան, այ մի հատ չայ տնեմ, խմի բալես։ Սիրուն է, այ ես չոկոպայ, բայց չգիտեմ կինդեր ունեի, բես պավայք ես գնով կարայ առնեի,
Спасибо. Мамочка Лили. Мамочка. Мамочка, она. Да. Сумочка. Мама Танай. Сумкенкца, скалисатун. Мама та. Эрик. Мама. Чан. Сатуби. Այս կոլեկցիանը, հա, պետք է հավաքենք, ու՞ր է մաման։ Вот. Молодец. Это тетя была. А где папа? А, вот. Молодец, а компот? Вот. Молодец, а карамелька? Вот. Молодец, а коржик? Молодец. Сажик? Вот. Угу. Горчица? Вот. Лапочка. Молодец. Сколько хавакинг, ха? Мама, сатель. Унеце хамува, ирехик. Шат хамува. Паря хозек. Аплес. Найка, шкиры кормыры, китика кормыры. Чермутюн. Нерес тупи меч, ерку тупес пес ханаер. Стых тваце, ксанингиц, яйцун грамм ханай, навелас нуменьки раз раз джур. Խառնում ենք, այնքան ենք ջուր ավելացնելու, խառնելու, որպեսզի ստանանք յոգուրտանման զանգված։ Թողնելու ենք 15-ից 20 րոպե, հետո ստեղ տալիս է արդեն մազերի ամրացման համար, պետք է մազերին ուղիղ քսենք, մազերը պետք է պարտադիր մաքուր լինեն։ Թողնում եք 15-ից 30 րոպե և լվանում եք տաք ջրով։ Այսպես։ Հիմա ջուրը եռացրած է, մի հատ եկի եռացնեմ, վերցնում ենք 50 գրամ, որովհետև իմ մազերս երկար է, և տեսնենք ինչ ենք արդյունքում ստանում։ Խնդրեմ երեխեք ջան, 50 գրամ ավելացրեցի, հիմա ավելացնում եմ եռացրած ջուր, և պետք է ստանանք յոգուրտանման սանգված, խառնում ենք արագ-արագ, մի տեսակ ինչ ты будешь спросила да ты будешь так прекрасила ուշը մերեխիկ ջան լավ խառնում ենք որպեսզի ստանանք համասեր զանգված դեռ տեսնում եք արդեն գնդիկները կամած կամած դնցվում են խառնում ենք 15-ից 20 րոպե եւ նոր կսում ենք մազերին կհանդիպենք 20 րոպե հետո նայք շատ ջրիկ չէ նաև շատ խիտ չէ յոգուրտանման սանգված ենք ստանալը մամա շո դի ստանիստե մամա դու ա՞չիվո ես մազերին պետք աղջիկներ ջան մենք գտնվում ենք արդեն լոգասենյակում ինչու եմ ասում ենք որովհետև Էրիկն էլ ա կողքս ուզում ա տեսնի մաման ինչ անի Ասմոզս մասը այդ ներկես, մամասում չէ, մասկա եմ դնում բալես, մազերս երեխեք, ահա որ ձևի թաքնում, ահա որ, մազ եմ ասել, են էլ ինչ ձև, սենց ամենակամ, սենց մի բուկետ մազերցս թաքնումա, ինձ համար ավել լավա մազերս թաքի, բայց սպիտակի, բայց Լետը իր պչումա։ Ուկամ եա դրսում երեխեք, ահել ուկամ եա։ Լետերը, հա։ Նայք, 20 րոպե մնացել է, ավելի եսպես խտացել, տեսեք։ Հիմա շատ զգուշորեն պետք է տարածենք մազերին, մազարմատներին, վերցնում ենք չոտկը։ Եվ տեսնենք, ես մի անգամ ներվում են ժամանակ շատ փոքր է 18-19 տարեկան Վաու Ուղակի չորացել էր Ինչ նա քվեսին ու բոլես Կրասկա Կրասկա Դա Դեր տակ հայնքը շատ լավա սարը չի Եթե սարը լիներ ես ուղակի կմարսվեի Ապրես նազիկ ճան մնումա տեսնենք ինձ օգուտ կտա թե ոչ Կարծեմ ամսվում ես երկու անգամ Դու ոչ ես տանես զիմանի ուավեսը Թե մեկ անգամ ես գրաց կտեսնեմ ուղակի
Ինստրուկցիա մեջ գրած չէր ամսվա մեջ կամ շաբաթվա մեջ քանի անգամ կարելի անել։ Ինձ թվում է ամսվա մեջ մի անգամ։ Այսպես սիրուն 21 Եվ ես կունենք վերում, սկսում ենք մասերս արդեն երկարելա։ Շատ լավ երկարելա մասերս, բայց շատ լավ էլ թափվում է, որ ես ուղղակի տանել չեմ կարում։ Մի հատ լավ արմատները կսենք, հետո արդեն մազերի վերջույթները կսենք։ Երիկ, զգուշքո մազերին չկսեմ, որ ես հիմա չես կարող լողանալ, որովհետև հիվանդ ես։ Այ մամա, ջան, ես ոպա անգար Ուկնա պապայ մոտ, հա, մոտ ես մամա կսի ուկա։ Նետ մամա, նետ մամա, я бы спасатил. Ուզում ես նայես։ Ընտրեմ աղջիկներս, վերջացրեցի մեկ։ Հիմա թողնեմ 20-25 դեպե կմնա, լվանում ենք տաք ջրով։ Եվ կչորացնեմ, կվերադառնամ, ցույց կտամ արդյունքը։ Յուղը հալեցնեմ, մասնաղել եմ, ասի չէ, չէ, չեմ ուզում։ Արդեն ես հալեցրել եմ, հա։ Ես մեր շփիկ եկնա։ Եղեք Գյորգին նոր եկավ, հիվանդ հիվանդ խանութ հետ գնաց է։ Ես ի՞նչ ա Գյորգ։ Էդի դեպես է կարտակ, չա գիտեմ։ Հա։ Մի խոսքով տեղ ա բերե անտիգրիպի ու մի ֆենովիր։ Ահա անտիգրիպը, ահա անտիվիրուս անաջան։ Էսի, հա։ Հա։ 20 տաբլետ կայա, հա, օրը 4 կապսուլ, թե կարամ կտրեմ նոր տամ։ Գիտեմ, այդ բախտան է։ Լավ, ինստրուկցիան կկարդամ։ Ուզում։ Դասը կայա դերը։ Հա։ Տեղեր առնա։ Հա։ Հիվանդություն։ Հազի։ Հազի։ Եվ շաքարավազ։ Պետք է ջարդես, բա։ Ինչ ես ուզում։ Հա։ Ես կջարդես։ Մի անգամից կլինի ծվածեր։ Աղջիկներս, մեկ այլ տարբերակով ժարիտ եմ պատրաստում, ինձ թվում է այս տարբերակով ձեր հետ չեմ կիսվել, իսկ հիմա ճիշտ ժամանակն է, որպեսզի կիսվեմ ձեզ հետ։ Ինչ ենք անում, կարտոֆիլը լավ էսպես ժարիտ ենք անում և ցույց կտամ, ինչպես ենք պատրաստում։ Մեզ անհրաժեշտ է կարտոֆիլ, բուսայուղ, աղ, սող, և իհարկե ձու, նաև համեմ Սամիթ պետրուշկա։ Հիմա, ինչպես տեսնում եք տեսահոլովակում, կարտոֆիլը լավ ժարիտ եմ արել, պատրաստում ենք սոխը և ընթացքը ձեզ ցույց կտամ։ Ուշադիր եղեք, պատրաստեք, շատ համեղա, անկրկնելի համ ունի, վստահ եմ կհավանեք և հաճախ կպատրաստեք։ Ինչպես տեսաք, հարգելիներս, կարտոֆիլը արդեն պատրաստ է, սոխը կտրատում ենք, ավելացնում ենք կարտոֆիլին, խառնում ենք և թողնում ենք 2-3 րոպե լավ տապակվի։ Իսկ այդ ընթացքում կոտրում ենք ձուն, հարում ենք և ավելացնում ենք մեր համեղ ժարիտի վրա։ Լավ խառնում ենք և ամենավերջում ավելացնում ենք կանաչին։ Լավ թողնում ենք տապակվի և պատրաստ է, կարող ենք համ տեսել։ Հաջորդ անգամ ժայթը կպատրաստենք բանջարեղենով, վստահեցնում եմ ձեզ շատ համեղ է ստացվում և ինչ տարբերակներ գիտեմ ժարիտը պատրաստելու, անպայման կներկայացնեմ ձեզ, վստահ եմ շատերը գիտեք, շատերը չգիտեք։ Եվ ինչու՞ չէ, նաև եթե գիտեք ժայթ պատրաստելու ամենահետաքրքիր տարբերակները, գրեք մեկնաբանությունների բաժնում, ես մենք սիրով կպատրաստեմ և կհամտեսենք։ Իսկ հիմա մեր համեղ ժարիտը պատրաստ է, հրավիրում եմ ձեզ համտեսենք։ Դե ինչ հարգելիներս, ձեզ բարի դիտում, իսկ մեզ բարի ախորժակ։ Նայեք տեսքին, շատ համեղ է, անպայման փորձեք և ինքներդ է կհամոզվեք, եթե մինչ այսօր չեք փորձել։ Քորքոտած մասերը հեռացնում եմ, նայեք, և ցույց եմ տալիս, ինչպես եմ հեռացնում։ Վերցնում ենք բիկ, բացում ենք, շատ զգուշորեն հեռացնում ենք այս մասը, շատ զգուշորեն։ Խնդրեմ, հեռացրեցինք, հիմա այսպես զգուշորեն մաքրում ենք, նայք, այսպես հակառակումով, նայք, այսպես
Ընտրեմ, նայեք։ Եվ այսպես զգուշորեն մաքրում ենք։ Աղջիկներս, տեսեք, մաքրեցի, նայեք, ինչ սիրուն եղավ մաքուր, հիմա մի ադեկ լվանամ, նոր արդեն կարող եմ հագնել, նայեք, ուղղակի արդեն մաքրված է, խնդրեմ, վրան է մնացել, հիմա տեսեք ինչքան այդ քորքոտա դուրս եկել, խնդրեմ, կոշտ, կոշտ, նայեք, այսքանը հանեցի, էլի լավա, մի թեթև թեթևացել այդ քորքոտ, այդքան շատ չի, վեշտ արագ եւ որակով։ Եվ ամենակարևորը զգուշեք մաքրում, որպեսզի ձեր շորը կամ, չգիտեմ, այդյալը կամ ինչ-որ շալվարը հանկարծ չվնասեք։ Սիրելիներս, հիմա մեր մոտ թեյի ժամը, քանի որ բոլորս հիվանդ ենք, բացի ինձանից, հա, մնացած տան անդամները հիվանդ են, թե ենք պատրաստում, որպեսզի թեյ խմենք առողջարար վիշնյայի տնական մուրաբայով։ Երեխեք ջան, տաք չայը պատրաստա, դարսում ուժեղ անձրևագալի, շատ սուրտա, իսկ մենք աշխատում օրվա մեջ 3-4 բաժակ թեյ խմենք։ Պաղնիկ, պաղնիկ, լի մամա։ Երեխեքը, Մարիան արդեն դզվում է, Արսենը դզվում է, մնամ Գյորգին, Էրիկը եւ Աննան։ Դե ես էլ, ինչպես գիտեք, չեմ հիվանդաց։ Ինչ ես ու մանդարին, հա։ Ա ձեռները դլվաս, եկելա, ասա։ Հա, դլվացրել ես։ Բա ինչ ա ուզում։ Դա դարձ կան ռանցը։ Հա, մոլոդիեց, տաքա։ Տաքա, տաքա, տա, լամյա պրիվետ արա, լամյա թատիկով արա։ Լա պրիվետ արա։ Կա։ Թթու չի, մանդարին, ես կերով շատ թթու էր։ Շատ թթու։ Երեխի խնան դրեցի, հինա խնա։ Մազերս ծանրաց, հածամիր թեթև չորություն ունի, ինձ թվում է այդ ավազից, հա, դրդը լավ լվացել եմ, բայց բաց պարգոջել եմ, մի կես ժամ ջուր էի պահել վրան, նայ, փայլը։ Աշխատում եմ ֆենով չչորացնեմ, հաճախ են չոտկով, այն չոտկով չորացնելուց հետո մի տեսակ մազերս չորանում է։ Մամա, բոյգի, մի ասում է, կո, մամա, իվաչկի բերել չիրիս է, Դասա բարև ձեզ, ասեն, նենստի։ Ես կոմից ա գալի բարևան, ես կոմից ար, ասեն ցարը, պրիվետ, պրիվետ, դա խոսա, խոսա, մաման նկարում ա, խոսա։ Իրանք պատրաստվում են քնեն, իրանց պիժամաները հայքել են գիշեր անցքիստները, հիմա պարկում են քնեն, չէ։ Ես պուճուրը խելոք չի մնում, պուճուր դինոզավրիկ։ Գալիս է երեխեք, Էրիկի կողքը պարկում ու քնում։ Դե պարկի, պարկի ապերի կողքը, բաբա շար։